Բայց քարոզարշավից առաջ ձեզ բռնման ենթարկեցին, Այո, այո։ կասկած ունենալով, որ ունեք զենք, ուզում ենք հասկանալ, ինչու նման քաղաքականությամբ վերաբերվեցիք ձեզ։ Վախեցնում են, այո, աղջիկ ջան, վախեցնում են, ուրեմն այդպես բան, էլի սենց բո են անում, բան են անում, էլի, բայց չի ստացվում։ Այսքան ժողովուրդի, որ մարդու հետևից գնա, ով կվախենա։ Ես դրանց կոչ եմ անում, նախ հիմա դրանց, այդ բերետավորներին, այդ մասկա կրողներին, բաներին կոչ եմ անում։ Ուրեմն նայեք, Վասակ Սյունեցին մինչև այսօր դավաճանի անուն է կրում, Վեճ Սարգիսը դավաճանի անուն է կրում, Մերուժան Արծրունին դավաճանի անուն է կրում, եւ եթե դուք դավաճանին ուզում եք այդպես պաշտպանել ու ուզում եք Արցախը հանձնողին անմեղացնելու բան լինել, չի լինի։ Նախ Աստծո դատաստանին եք, պատրաստվեք Աստծո դատաստանին։ Հետո ընդհանրապես թող այդ բոլորը ինձանից վախենան, որ հանդերձյալ կյանքում ես այնպիսի լավ տեղ կլինեմ, հետո իրանք պտի գնեն ոտքերս, որ ես իրանց համար բարեխոսեմ այնտեղ։ Թող ինձանից վախենան։ Իրանք թող ինձանից վախենան, տակը բան չի մնացել։ Աշխարհի վերջն է։ Իրանք կոնկրետի թող ինձանից այն կյանքում վախենան։